Լավելի, էլի ուզում ես կրվենք, ամբողջ գիշերը քեզ հերիք, չէր։ Նատա հավեսը չունեմ։ Լավ էլ տեղը կպցրել։ Մի օր մեր բակտը չբերեց, այտենց հարոստի աղջկա սիրենք ու մեր համար անհոգ ապրենք։ Սերը կպցնելով արա։ Ոսոր, օրը լավ է սկսվում, հա։ Ես քեզ չեմ ասել։ Ես քեզ չեմ ասել, ուղղի չբերես դե։ Չգորաս։